Я волнуюсь, конечно же, как и все участники, потому что я хочу, чтобы эта песня пелась в состоянии. И не то чтобы ноты пелись, а чтобы музыка пелась. Ուրախ եմ քեզ Երևանում տեսնել։ Այս ոնց որ վերջում հանձնվեցիր էլի, ոնց որ չէիր ուզում ասում էր, դե լավ, արդեն երկեմ գնամ էլի, տենց վիճակ էր, բայց ես քեզնից ավելի շատ էի սպասում, դու կարա հերելի անեիր։ Շնորհակալություն, որ ճանապարհ եք կտրել եւ հասել եք, որպեսզի մասնակցեք այս մրցույթին եւ ելույթ ունենաք մեզ համար։ Շնորհակալություն, այո, զգացվում է շատ մեծ պոտենցիալ եւ հնարավորություններ, ցավոք սրտի կուզենայի նաև մի քիչ շարժում տեսնել, մի քիչ ավելի տպավորիչ համար լիներ, ձայնային տպավորիչ էր վախը կար նաև, բայց նաև կուզենայի լսել այլ մի երգ։ Եմ ճանցա, բայց շատ ուրախ եմ իմ կոլեգենների համար, потому что они прошли и հուսով եմ, որ այս Եվրատեսիլ շատ ուժեղ կլինի։